Ընդհանրապես բանակցությունները պարզ է, որ յուրաքանչյուր բանակցություն ունի և այսպես բաց և փակ ձևաչափեր։ Ես մասնակից եմ եղել այդ գործընթացներին 1998 թվականից։ Տարբեր այսպես կարգավիճակով, այն ժամանակ որպես արտաքին գործերի նախարարության այսպես աշխատակից, սկսած պարզապես թարգմանչական աշխատանքից, մինչև այնուհետև իհարկե այլ կարգավիճակում, ուրեմն 1998-99 2000 թվականներին Արցախի հատգործնախարարությունում գործում էր այսպես վերլուծական մասնագիտական խումբ բանակցությունների հետ կապված։ Այդ խմբի ղեկավարը ես էի և մենք նախարարին, նախագահին ներկայացնում էինք տարբեր վերլուծական մոտեցումներ, տարբեր տեսլական, ոմանք իսկապես մեծ դերակատարություն ունեցան, չեմ ուզում հիմա այսպես գովազդեմ, բայց նույն այդ ընդհանուր պետության գաղափարը, որ Ադրբեջանը տալիս, դա նաև մեր աշխատանքի արդյունքն է եղել։ Տեղյակ եմ ընդհանուր առմամբ բոլոր այն այսպես մոտեցումներին, պաշտոնական այսպես առաջարկներին, որը եղել է։ Նու ընդհանրապես ասեմ հետևյալը, ընդհանուր կա երկու հարց։ Երբ որ մենք խոսում ենք Ադրբեջանա-Ղարաբաղյան հակամարտության մասին, երկու հարց է։ Դա կարգավիճակն է և սահմաններն է։ Ուրիշ ոչ մի հարց չկա, քաղաքական։ Իհարկե դրան գումարվում են որոշ մարդասիրական խնդիրներ, փախստականների վերադարձ և այլը, սա պարզ է։ Բայց ուրեմն պաշտոնական Ստեփանակերտի մոտեցումը գրեթե անփոփոխ է։ Ի սկզբանե մենք ասել ենք հետևյալը, որ նախ և առաջ ամենակարևորը բացառում ենք Արցախի ենթակայությունը Ադրբեջանին։ Ինչ ուզում է, ուրեմն ինչպիսի կարգավիճակով էլ ուզում է լինի։ Եվ Ադրբեջանը ինքն է հրաժարվել դրանից, ինչպես ես նշեցի, այդ ընդհանուր պետության գաղափարը, դա եղել է, գիտեք, առաջարկ, ըստ որի որպես հիմք պետք է ծառայել։ Մեր մոտեցումը եղել է այն ժամանակ, որ կոնֆեդերատիվ տիպի ինչ-որ մի միավոր պիտի լինի, հավասար Ադրբեջան և Արցախ։ Նրա փորձել են տապալին մեր միջոցով, մեզ հաջողվել է իրենց միջոցով այդ ամենը տապալին։ Դրանով փակվել է, այսինքն մեզ համար կարմիր գիծ է, Արցախը երբեք չի կարող լինի Ադրբեջանի կազմում, եթե նման բան լինի, ուրեմն Արցախ չի լինելու։